Ես իշ լավ քնեցի ու վեր կացա։ Так, բարև և բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր ես խաղում եմ Minecraft ու այսօր մենք վերջապես Minecraft-ային 10-րդ տալիտոշոր մասն ենք անում։ Այսօր դե ինչ, ես ինչպես հիշում եք, ես նախորդ վիդեոյում ասեցի, որ շուն եմ բերելու իմ տուն ու էդ արեցի։ Հիմա ծանոթացեք, քանի որ դուք կոմենտներում ոչ մի բան էլ չէիք գրել, դրա համար անունը որոշեցի դնեմ Ռեքս, ժողովուրդ ջան։ Լավ անուն է, չէ՞։ Եթե լավ անուն է, կոմենտներում գոնե տենց գրեք, որ ես հասկանամ, որ Ռեքսը նորմալ անուն է, էլի։ Մի խոսքով լավ, ուրեմն անպայման լայք է դնում եք, բաժանորդը գրում եք ալիքին, հասնենք 10 լայքի, հասնենք 280 բաժանորդի։ Դե ինչ, այսօր դե եկեք, ինքը շատ լավ շուն է, ամեն ինչ հասկացող, խելացի, հիմա ինքը կարա սենց հելնի ու մի խոսքով ժողովուրդ ջան, հիմա ինքը իմ հետևից կարա հենց հիմա գա։ Նայեք, հիմա տնից խոսքի դուրս եմ գալիս, ինքը իմ հետևից գալու է, տեսեք։ Պիտի գա։ Հա, երևի ինքը չի տենում, դրա համար չի գալիս, բայց լավ, էս կգա։ Շուն ջան, էս ինչ ա եղել հետը, կարող է շուն լավ չէ էս շունը։ Շուն ջան, կարող է կերակրենք դա։ Հաշկից կերակրելու տեղ ունի, պիտի կերակրենք ժողովուրդ ջան։ Դե լավ, եկեք մի հատ էս կերակրենք ու ինքը կարող է գա մեր հետևից ու հեսա տեսնենք։ Հələ թող գա մեր շունը, էս մեր Ռեքսը հաշկից այն եկավ ժողովուրդ, տեսեք, ուզում էր գար։ Պրոստը մի բան եղավ հետը։ Հեսա կջոգենք, Ռեքս, արի։ Օ, գիրք ա կարդում, որ էս շունը։ Տենում եք, որ ասում եմ խելացի է, չէիք հավա։ Օրը, օրը խփեցի շանս։ Քուչ, օրը խփեցի, հա, հաշկի շանս։ Լավ, լարի շուն ջան։ Լարի շուն։ Արի, արի։ Արի, արի։ Արի, արի, արի ստե, արի ստե, արի ստե։ Արի ստե ասի։ Լավ շուն, լավ շուն, տենց չես հասկանում, հա։ Ինքը խելացի շուն է իրականում, պրոստը չի գալիս իմ հետևից։ Ոնց հետևից չի գալիս, ինչ որ բան ա եղել, չի գալիս։ Էս գրքի հետ ա կապվել, ժողովուրդ ջան, ինչ ստեկա գիրք ա ուզում կարդալ, որ չգիտես, կե շունը գիրք ա ուզում կարդա։ Կարող է խփեմ հետ, գա, հետ, ոչ, պես մենք գա, խփենք Ռեքսին։ Հեն, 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 հազիվ եկավ։ Հեն, հազիվ շարժում է առաջ։ Արի, արի, շուն, արի, արի։ Հեն, եկավ ժողովուրդ, վերջապես եկավ մեր շունը, այս մի հատ եկեք էս դուռը փակենք, գնանք ման գանք ու ժողովուրդ, ես որոշել եմ շան համար, իմ շան համար, Ռեքսի համար տուն սարքեմ, իմ տան կողքը, հենց էս մասում, արժի, չէ, ժողովուրդ, հենց էս կողմում արժի տունը սարքել իրա, կամ թեկուզ եկեք էս կողմում սարքենք։ Ես վեշերը ունեմ, ոնց որ տանը ինչքան հիշում եմ, ունեի, եկեք, որ տանս հետ շատ չկապվի էս շունը, մի հատ եկեք իրեն նստացնենք ստե պոլին։ Всё, շուն ջան, դու տե նստի, ես հեսա շուտով կգամ։ Շուտ տեսնում եք ինչ հավես բան ա լինելու, հեսա շան համար տուն ենք սարքում, Ռեքսին ու մեր շունը դառնա, մեզ պաշտպանի լուբոյ հարցերից։ Ես իրա տունը կսարքեմ քարից, ժողովուրդ ջան, որովհետև ինքը պետք է ամուր տան մեջ ապրի։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, ես գալիս եք, ով էս արժի կիրկել վերցնել, ժողովուրդ, ու օրը ես մի հատ մտնեմ, գիտեք ինչ եմ, որ մի հատ, չգիտեմ, ստե ունեմ ես տենց բան։ Չէ, ժողովուրդ, եկեք ուրեմն փայտից կսարքենք իրա պոլը ու վերջ, այսքան բան եղի, հա։ Եկեք հենց փայտից էլ իրա տունը կսարքենք, հենա մուտն էլ ընկնում ա, ժողովուրդ ջան, պաստան սենց շուն ջան, դու չես կոմարի, որ քեզ դու չկանգառես մեզ, չնայած քեզ կարող ա կանգառենք հանգստանալուց։ Всё, դե մենք արդեն եկեք սկսենք, էլ չերկարացնենք, ժողովուրդ ջան, էս սենց ու всё, էս լավ ա, ժողովուրդ ջան, տան հարցը լավ լինելու ա, հեսա կտենեք ինչ լավ տուն ա սարքվելու Ռեքսի համար, ժողովուրդ, բլու չեք պատկերացնի, սիրուն տուն եմ սարքելու, էս մտեք, արա, կերկեն մոռ, հա, լավ, եկեք սենց անենք, է, մենք էլ սենց կանենք, այս սենց, այս սենց, զուտ այս սենց լավ տուն լինի Ռեքսի համար, հեսա մի հատ էլ բանտ եմ սարքի, բայց գիտեք ինչ արժի անել, այս սենց, հետո այս սենց, հետո այս սենց, հետո այս սենց, շան համար դուռ էլ ենք սարքում, որ շունը տեն, բայց շատ դե, սենց տեսքը լավ չեղավ, մի հատ եկեք գնանք մի հատ հետ կիրկա վերցնենք ու լը վերադառնանք, էլ սենց լավ չեղավ, էլ սիրուն չեղավ տունը, վազելը վլը գանք էս կողմ, բայց մտից ենք, եկեք մի հատ քնենք, վեր կենանք, նորից կսկսենք, էլի ժողովուրդ։ Ուղղակի ասացի պետք չի էլի գիշերով գործ անենք, մի հատ կիրկեն վերցնենք, ուրա կիրկես, եկեք հենց ալմասինն էլ վերցնենք, ու գիտեք ինչ արժի անել, որոշել եմ տունը այս կողմում չանեմ, էլի ժողովուրդ, ահա չէ, այդ կողմում տունը չսարքեմ, եկեք դարեք գանք էս կողմ, մի հատ Այս տունը մի հատ ստեց այսպես վերացնենք այս կողմով, որտեղ շատ պուճուր ու շատ բան տունը է գնելու, դրա համար մեզ պետք չի, չէ, ժողովուրդ ջան, ինձ թվում է դուք իմ հետ համաձայն կլինեք ու լրիվ գիտեմ, որ իմ հետ համաձայն կլինեք, ինձ թվում է։ Եթե համաձայն եք, գրեք կոմենտներում, անպայման լայք է դնում եք, որ շարտը գրում եք ալիքին, որպեսզի շատ սիրուն տուն ստանաք մեր Ռեքսի համար, մեր շան համար, որտեղ ինքը արժան է տանը, մեր սիրուն տանը, ու ինձ թվում է դուք իմ հետ համաձայն եք ու լավ էլ համաձայն եք, ժողովուրդ։ Ասո, դե որ, չգիտեմ, տան ունեմ ես մարդ, որ ինձ թվաց իմ հետ է ուրիշ մարդ է մտել։ Ժողովուրդ, գիտեք ինձ ինչ թվաց հենց նոր, որ այ սենց շոր տեսա հենց նոր, ժողովուրդ, այ սենց իմ շորի նման։ Չգիտեմ, երևի աչքից թվաց, հա, երևի։ Իմ աչքին դե միշտ բան է աթում, որ դրա մասին մի հատ արժի քանդել, լապատկը չգիտես քիչ վերցրեցի, որտեղ այդքան է պետք չէ, էլի լապատկին ինչ ենք անում, լապատկին եթե ձեռ կա դրա։ Մատ եկեք այ սենց շարենք սրանք, սիաժարդ, այս երկու հատ է կապված մնացել է տակին։ Հենց ստեղ էլ արժի սարքել, մի հատ էս արժի քանդել, մի հատ էս այդպես արժի քանդել, մի հատ էս լավ, սենց տարածքը բացում ենք։ Ու հիմա արդեն արժի սարքել մեր տան, մեր շան համար տունը։ Եկեք գիտեք ինչ անենք, մի հատ էս սենց անենք։ Այս սենց։ Այս սենց, մի հատ այս սենց արժի անել, մի հատ էլ այս սենց արժի անել։ Ուսի մի հատ էլ այս սենց արժի անել, բերել այս կողմ այս սենց սարքել։ Սա ժողովուրդ լավ տուն է ստացվելու, կտենակ, ես ձեզ էդի հաստատ ասում եմ, որ իրա դուրը շատ գալու է։ Սա ժողովուրդ պես կախում է Minecraft-ը։ Սենց պատուհանից կնայեմ, որ շունս ինչ ձև է։ Նորմալ է իրա մոտ թե չէ, սենց ամենին դեպս կտենակ։ Շունս սա բերենք իրա տան մեջ, գցենք ու ինքը տենակ ինչ ձևի սիրուն, սիրուն կմնա էլի մեր էս շունը։ Ես եմ այդ տունը դուռը սարքենք անպայման, ժողովուրդ, որտեվ շատ ձևի պետք է, շատ ուժեղ ձևի պետք է։ Երկու դուռ արժի դնել, չէ, ժողովուրդ, ստեղ։ Արժի երկու հատ դուռ դնել։ Չգիտեմ ունեմ թե չէ, ամենայն դեպս էլ վազելով գնանք, շուն ջան, դու կարաս այդտեղ լռվես, մինչև ես գամ, ու դուք անպայման, եթե ուզում եք սրա հաջորդ վիդեոն դուրս գա, շան հետ խոսքի գնամ, չգիտեմ, արժի գնալ հանք, վախենում եմ դե սկիլետ, սկիլետ զոմբի մոմբի լինի, սպանեն իրան, ես չգիտեմ, չարժի դե հիմա լինի իր այդ, ես չեմ ուզում էլ այդ շունը սատկի, իմ շունը չեմ ուզում սատկի, հիմա լուբոյ մարդ էլի ինքը շուն ունենար, հաստատ չէր ուզի, չէ, սատկի, չէր ուզի, չէ, հիմա տենց է, նույն բանն էլ իմ մոտ է, չեմ ուզում էլ այդ շունը անկապ տեղը սատկի, всё, ժողովուրդ, ու всё, точно էս դուռը լավ եղավ, մի հատ էլ էսենց, մի հատ էսենց դնում ենք, չէ, կամ էլ գիտեք, եկեք ինչ կանենք, սենց կանենք, մի հատ էս եկեք դնենք այստեղ, մի հատ էսենց, էսենց մի հատ տուր, ու всё, չգիտեմ, խառը գույներով լավ կստացվի թե չէ, ամենայն դեպս փորձում ենք, ու հա, լավ դուռ եղավ, всё, եկեք դեսեք գցենք այստեղ, ու всё։ Հա, չի լինում փաստորեն իրար կողմ դնում, բայց այն վաղտերը լինում էր։ Всё, ժողովուրդ, եկեք հələ գնանք մի հատ մեր շան մոտ, այ ճիշտ մեր շան տան մոտ ու գանք հələ էլի մի հատ։ Շուն ջան, արի, տունդ պատրաստ է։ Չգիտեմ, սիրուն տուն է եղել, թե չէ։ Արա, հա, վայ։ Արա, վայ, արա, ոնց սենց սխալ բան արեցի ես, հələ ոչ, իսկ կարևորը շուտ է քանդվում ինքն էլ։ Ու всё։ Ստեղ էլ ես ինչ արժի դնել, եկեք գիտեք ինչ անենք, մի հատ, ես մի հատ պաուզա տամ վիդեոն։ Ժողովուրդ ջան, ես սենց բաներ եմ վերցրել, որ դվորցսկի ժամանակ նորմալ, չի դվորցսկի եմ մի հատ տենց մտել դուրս եկել, որ բան անեմ, էլի մեզ պետք է կամ իրերը վերցնենք, ու ես այս բանը հիմա վերցրել եմ, դուք կասես, քի ես էսի վերցրել, ես կասեմ, որ անուն գրեմ Ռեքս, Ռեքս, всё, Ռեքս, բայց եկեք հայերենով գրենք, էլի, թե անգլերենով արժի գրել, եկեք սենց գրենք մեծատառով, Ռեքս, Ռեքս, հա, սենց, սենց էլ չէ, ինչքան գիտեմ գրվում ու վերջ։ Պլակատի վրա էլ գրված է, ես էլ հիմա կասեմ ինչի համար է, որ այս է դնեմ, այսենց, որպես թե պետք է մի քիչ լեն անել, բայց լավ, օքեյ, ես էլ այստեղ ժողովուրդ ջան, всё, շանս տունը, սենց սիրուն եղավ ուսամ, լավ եղավ, եկեք մի հատ էլ ֆակելներ այսպես դնենք, մի հատ այ էս կողմում, մի հատ էլ այ էս կողմում, որ շանս համար լույս լինի, կայնա հանգիստ մնա, էլի, հիմա դե եկեք դռները բացենք, մի հատ գնանք շանը բերենք, ու ամեն ինչ նորմալ լինի, արի շուն ջան, արի, հետևիցս արի, արի շուն ջան, արի, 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 օշիլովներ, շունս, արի Ռեքս ջան, արի դու քո նոր տան հետ ծանոթացի, արի, բայց ես արա չի գալի ժորտ, աչքիս իմ տունը ավելի հավան է, քան իրա տունը, լավ, եկեք սենց անենք, իրան մի ձև բրդելով բերենք տանը մեջ գցենք, հուսամ իրա տունը իրան դուր կգա, իմ տնից վերջապես բան կլինի, հիմա եկեք գցենք շան իրա տանը, всё, всё, точно, всё, դե շուն ջան, դու քո տունը վայելի, բայց մի քիչ արես կողմ, որ քեզ տենեմ ես։ Մի քիչ էս կողմ արի, որ ես քեզ տենեմ, որտեվ եթե քեզ չտենեմ, ես չգիտեմ ինչ կանի։ Օ, չխփեմ էլ, չսատկարում, մի միտ կպավ շանս խփեցի, արա, ոնց արա, ես սենց բան ոնց կարայի անեի, ժորտ շանս խփեի։ Հարա, երևալու ա, չէ, բայց կներես էլի շուն ջան, եկեք սենց դեմն էլ այսենց, այսենց մի հատ ծաղիկ տնենք, այսենց, մի հատ, այ, չէ, սենց չէ, մի հատ այսենց դնել, всё, մի հատ այս կողմ դնել, մի հատ էլ, մեկ էլ եկեք դնենք այ այստեղ, ժորտ, որ աո, չէ, բայց եկեք գիտեք ինչ է, եկեք մի հատ քանդենք, ծաղիկները вообще սենց վերասեք, պետք չի որ ծաղիկ լինի, էլի, գզիմզի բան չի, ժորտ ջան, всё, լավ ա, տունը գնահատեք անպայման 10-ից մինչև ինչքան կգնահատեք, ժողովուրդ ջան, չգիտեմ լավ ա եղել, թե վատ ա եղել, ամենայն դեպս էս էլ իմ սարքած տունը, դուք անպայման մի խոսքով լայք է դնում եք, բաժարդը գրում եք ալիքին, ուղղակի, որովհետև շատ պետք ա, որ ձեր կողմից լայք է դնեք, ու ժորտ ջան, ու ինձ աջակցեք, որ ես ավելի հետաքրքիր սենց լավ վիդեոներ անեմ, անպայման սենց գնահատում եք ուղղակի էս տունը, սենց ուղղակի, սենց ուղիղ նայեք, ու գնահատեք ուղղակի էս տունը, շանս համար ուղղակի շատ հավես, իր համար լավ տուն ենք սարքել։ Всё, դե լավ, եկեք արդեն գնանք հələ իմ տուն, տենենք իմ տանը ինչ ա կատարվում, մենք մտնենք մեր տուն, որ հինգերորդ հարգանի շենք ենք էս սարքել մեր տունը։ Всё, մի հատ արժի գալ էս կողմ, ժորտ, ոչ, հələ մեր կաթից դնեմ իմ տան դռները, ժորտ, ինչ կարծիք եք, արժի չէ։ Մի հատ էս եկեք գցենք իմ սունդուկը, էս եկեք գցենք այստեղ, մի հատ էս էլ գցենք այստեղ, ժողովուրդ ջան, էս ծաղիկները ես կտանեմ ու շտակ շպրտեմ, որտեվ ինձ պետք չի ընդհանրապես, բայց եկեք տեղերը փոխենք, էս իրա տեղն, էս էլ իրա։ Всё, ժողովուրդ, էս եկեք դե դնենք այստեղ, ժողովուրդ, որ տոշնի լինի, որ պակաս, էս ծաղիկները կդնենք այ այստեղ։ Всё, ժողովուրդ, անպայման հələ եկեք սենց նայենք, շան, օ, շանս չի երևում, շունս չի երևում, ժողովուրդ, պիտի այսպես գանք, որ տենանք, հա։ Շուր սուր ա, ժողովուրդ, հա, հենա, հենա, քիթը տեսա։ Հենա, հենա, ականջ երևում ա։ Գիտենք, որ իմ տան կոկը շուն կա, էլի կգնանք ամեն օր կկերացնենք, կերակրենք ու հետո մենք էլ մեզ կուտնենք հենց հիմա այս ձևի բան, կուտենք կշտանանք էլի սենց ինչ էլի ախր։ Անպայման սրա համար լայք է դնում եք, բաժարդը գրվում եք ալիքին, անպայման, որովհետև ինձ հիմա աջակցում եք, որ ես կարողանամ շուններ պահեմ։ Դե լավ, Ժորժ ջան, անպայման լայք է դնում եք, բաժարդը գրվում եք ալիքին, հասնենք 10 լայքի և հասնենք 280 բաժանորդի, որպեսզի սրա հաջորդ վիդեոն լինի ու բարդ չլինի շանս հետ, չնայած այդ հիմա էլ բարդ չէր, բայց համենայն դեպս լավ էր։ Դե լավ, Ժորժ ջան, այսքանով եկեք ավարտենք, դե ինչ, ձեր հետ է Դավիթ Ջեյմս 15-ը և Ռեքսը։ Պակա-պակա բոլորին։